խուզարկությունները, լայնածավալ խուզարկությունները շարունակվում են նաև Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում գտնվող տասնյակ հիմնարկ-ձեռնարկություններում, ինչպես նաև այդ ձեռնարկությունների տնօրենների բնակարաններում են խուզարկություններ իրականացվում։ Այս պահին վստահաբար կարելի է ասել, որ պարալիզացված է Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում գտնվող ընկերությունների աշխատանքը, հազարավոր աշխատակիցներ մնացել են դրսում, եւ եթե նպատակը, տնտեսական այս ռեպրեսիաների նպատակը այն է, որ այս կերպ, նման կերպ աշխատակիցները մնան դրսում, չլինի աշխատանք, մարդիկ կորցնեն իրենց աշխատատեղերը, ուրեմն շնորհավորում եմ իշխանություններին, նրանք կոնկրետ իրենց առջև դրված այսօրվա այդ նպատակը իրականություն են դարձրել, որովհետև բացարձակ անորոշություն է, թե օրինակի համար այս կամ այն ձեռնարկությունում խուզարկությունը երբ կավարտվի կամ կավարտվի, թե չի ավարտվի այսօր, մի խոսքով բացարձակ անորոշություն է, որովհետև քննչական կոմիտեն եւս հարկ չի համարում պատշաճ պարզաբանմամբ հանդես գալ, թե ինչ գործի շրջանակներում է իրականացվում այս լայնածավալ խուզարկությունների շարքը պարոն Ծառուկյանի բնակարանում եւ Մուլտիգրուպ կոնցեռնի ձեռնարկություններում։ Մենք հետևում ենք ընթացքին, իրադարձություններին, ինչպես տեսաք, քիչ առաջ նաև փաստաբաններից Երեմ Սարգսյանին թույլ չտվեցին բարձրանալ պարոն Ծառուկյանի առանձնատուն, որտեղ խուզարկությունը արդեն չորրորդ ժամն է, շարունակվում է։ Ես ուզում եմ հասկանալ, թե պարզապես քննչական կոմիտեն կամ նրանց նման կերպ խուզարկություններ իրականացնելու այս սցենարով, այս մոտիվներով, չգիտեմ, այսպես կարելի է կարծել, որ հակաահաբեկչական ինչ-որ գործողություն է կատարվում այն սպառազինությամբ եւ այն դիմակավորված տեսքով, որ նրանք ներկայացել էին այսօր առավոտյան։ Ուզում եմ հասկանամ, ինչից են վախենում։ Պարզապես ուզում եմ գտնել այս հարցի պատասխանը, որովհետեւ անգամ փաստաբանին թույլ չեն տալիս ներկա գտնվել, երրորդ փաստաբանին թույլ չեն տալիս ներկա գտնվել խուզարկությանը։ Ցավում եմ իրականում, որ խուճապահար այս վիճակում է գտնվում այս հրահանգը քննչական կոմիտեին կոնկրետ իջեցված անձնավորությունը կամ անձինք։ Ամեն դեպքում, հենց որ ունենանք տեղեկատվություն, որովհետև նաև խուզարկության ընթացքին հետևող մեր փաստաբանները հիմա հասանելիություն չունեն եւ չեն կարող պատշաճ տեղեկատվություն մեզ տրամադրել, բայց քանի որ մենք այլևս որևէ բանից չենք զարմանում, իշխանության որևէ քայլ մեր համար այլևս նորություն չէ, ունենք տեղեկատվություն, որ այսպես տարբեր հոդվածներով կարված հերթական այսպես արտադրանքն է, հա, հերթական գործն է, իրավական մանրամասներին մեր փաստաբանները ավելի ուշ կանդրադառնան։ Ըստ էության, այդքան ձեռնարկությունների աշխատակիցների աշխատանքը կաթվածահար է։ Մոտավոր կարող եք ասել, օրինակ, քանի աշխատող այս պահին չի կարողանում աշխատել։ Վստահաբար կարող եմ ասել, որ հազարավոր աշխատակիցների մասին է խոսքը, որովհետև Արարատ Ցեմենտ, Երևանի Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատ, Օլիմպավան, Մուլտի Վելնես համալիր, բազմաթիվ հյուրանոցներ, Ծաղկաձորի Մուլտի Ռեստ հյուրանոցը, Մուլտի Գրանդ հյուրանոցը, բոլոր այդ հիմնարկների գործունեությունը այս պահին պարալիզացված է, Մուլտի Սթոուն ընկերությունը, ու այստեղ բացի նրանից, որ այդ ընկերությունների աշխատանքն է պարալիզացված, այստեղ նաև խայտառակ նախադեպի հետ գործ ունենք, որովհետև օրինակ Օլիմպավանից, սենյակներից դուրս են հրավիրել կամ ավելի շուտ դուրս են բերել միջազգային տարբեր մրցելույթների նպատակով ուսումնամարզական հավաքներ Հայաստանում անցկացնող մի շարք տարբեր մարզաձևերի մարզիկների։ Սա հասկանալի է, չէ, որ սա միջազգային սկանդալ է։ Հասկանալի է, չէ, որ միջազգային օլիմպիական կոմիտեն, համապատասխան մարզական ֆեդերացիաները բնական է, որ ուշադրություն են հրավիրելու այս հանգամանքի վրա։ Այսինքն մարզիկներ են, ովքեր գտնվում են Հայաստանում ուսումնամարզական հավաք անցկացնելու համար։ Ես իհարկե հասկանում եմ, որ այսպես այդ խուզարկությունները իրականացնող մարմինները երբեմն եւ շատ հաճախ մղոններով հեռու են լինում տրամաբանությունից կամ այսպես տարրական քթի ծակ ունենալու ունակությունից, բայց կարծում եմ, որ երկրի միջազգային վարկի ու հեղինակության հետ նման խայտառակ ձևով խաղալը այլևս իշխանությունների համար դարձել է օրակարգային։ Արդյոք սա ճնշում է Գագիկ Ծառուկյանի նկատմամբ նաև ընկերություններում խուզարկություններ անցկացնել։ Վստահաբար սա այսպես քաղաքական, տնտեսական տեռորի հերթական դրսևորումներից մեկն է, որովհետև տարատեսակ այսպես անոնսներ անելուց հետո, հա, օրեր շարունակ տարատեսակ անոնսներ անելուց հետո, այսօր արդեն լծվել են աշխատանքի, կրկնում եմ, մեր համար օրինաչափ է սա, սպասելի էր այս ամեն ինչը, եւ մնացածի մասին արդեն հաջորդիվ կխոսենք, երբ որ կունենանք տեղեկատվություն, թե կոնկրետ որ հոդվածներով եւ որ այսպես մտածածին ու հորինված գործերով են հարուցվել այս վարույթները։ Տեղեկությունների փողերի լվացման մասին է խոսքը։ Մենք եւս մամուլից ենք տեղեկացել, բնականաբար որևէ կերպ սա չեմ մեկնաբանելու, որովհետեւ Գագիկ Ծառուկյանը ձեռնարկատիրական գործունեությամբ չի զբաղվում, արդեն մի քանի տասնամյակ է Գագիկ Ծառուկյանին պատկանող ընկերությունները, այսինքն այն ընկերությունները, որտեղ Գագիկ Ծառուկյանը ունի բաժնեմասեր, շուրջ 2 տասնամյակ հանձնված են հավատարմագրային կառավարման, եւ եթե հաշվի առնենք, որ նախորդ անգամ, երբ որ պարոն Ծառուկյանի ելքը արգելվել էր օդանավակայանում, կոնկրետ այդ վարույթի շրջանակներում այնքան մտածածին մեղադրանք էր, կարծում եմ, որ նմանատիպ ինչ-որ մի բան է լինելու, ընդամենը նպատակը Գագիկ Ծառուկյանի նկատմամբ ճնշումներ գործադրելն է, որտեղ ցավոք սրտի այս դեպքում նաև հազարավոր Մուլտիգրուպ կոնցեռնի աշխատակիցներն են տուժելու։ Տիկին Տոնոյան, ձեր առաջ մի քաղաքացու հատուկ ջոկատայիները ներս տարան, նա ով էր։ Անկեղծորեն անձնապես չեմ ճանաչում, տեղեկատվության չեմ տիրապետում, ենթադրում եմ, որ տարածքի միգուցե աշխատակիցներից ինչ-որ մեկն է եղել։ Տիկին Տոնոյան, ձեր համար սպասելի չէր այս ամբողջ գործընթացը, հատկապես այն դեպքում, երբ ընտրության արդյունքները դեռևս հայտնի չէին, բայց իրավապահները քրեական գործ հարուցեցին ու այդպես հաշվի չառնելով, որ ունի անձեռնմխելիություն Գագիկ Ծառուկյանը, պատրաստ էիք։ Տեսեք, մեկ անգամ օրենքը ոտնահարվեց, այո, կոպտագույն կերպով, երբ Գագիկ Ծառուկյանը տիկնոջ հետ մասնավոր այցով պետք է մի քանի օրով մեկներ եւ նրա ելքի իրավունքը փաստորեն սահմանափակված էր, կրկնում եմ, այնպիսի մի գործի շրջանակներում, որը որևէ աղերս չուներ պարոն Ծառուկյանի հետ, այն իմաստով, որ հարկերից խուսափելու հետ կապված ինչ-որ այսպես մտածածին հորինված քրեական գործ էր, որտեղ Գագիկ Ծառուկյանը, կրկնում եմ, որ ունի սեփականատիրոջ, այսինքն բաժնեմասերի սեփականատիրոջ կարգավիճակ եւ որևէ դեպքում ինքը հավատարմագրային կառավարման հանձնված ընկերության այսպես թերությունների հետ որևէ առնչություն, անմիջական առնչություն չէր կարող ունենալ։ Իսկ ինչ վերաբերվում է կոնկրետ այս գործընթացին, որը այսօր է մեկնարկել, մեր համար իհարկե սպասելի էր, որովհետև քանզի ԿՀ-ին արդեն իսկ դիմել էին պարոն Ծառուկյանին անձեռնմխելիությունից զրկելու հարցի հետ կապված, մեզ համար սպասելի էր, որ Սահմանադրական դատարանի որոշումից անմիջապես հետո այս գործընթացը մեկնարկելու է եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ չէր քննել այդ հարցը անձեռնմխելիությունից զրկելու, թերևս վստահ կանխազգալով կամ հստակ իմանալով, որ միևնույն է մերժվելու է Սահմանադրական դատարանի կողմից Բարգավաճ Հայաստան կուսակցության հայցը, այսինքն մանդատների վերաբաշխում չի իրականացվելու եւ Գագիկ Ծառուկյանը ավտոմատ կերպով այլևս հունիսի 4-ից հետո, հուլիսի 4-ից հետո չունենալու անձեռնմխելի կարգավիճակ որպես պատգամավորության թեկնածու։ Այդ իսկ պատճառով նրանք վաղ առավոտյան 7:16 սկսել են իրենց հարձակում խուզարկությունը։ Տիկին Տոնոյան, ամբողջ նախընտրական քարոզարշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանը անդրադառնում էր Գագիկ Ծառուկյանին, ասում էր՝ պետք է առանձնատունը վերցնենք, տանք ծերերին, պետք է բանտում հայտնվի, նրա տղային էր անդրադառնում։ Ի սկզբանե սա հրահանգ էր իրավապահներին, որպեսզի նրանք նախապատրաստվեն նման գործընթացներին։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը այլևս դարձել է անոնսների շատ մեծ մասնագետ։ Եթե մենք նախադեպերը նայենք, ամբողջ նախընտրական քարոզարշավի ժամանակահատվածի հետ կապված, տարբեր գործիչների հետ կապված Նիկոլ Փաշինյանը անոնս է անում, եւ հետո օրեր անց քրեական գործը կարվում է համապատասխան դրվագներով։ Սա առաջին նախադեպը չէ, այո, Գագիկ Ծառուկյանի, այսպես Գագիկ Ծառուկյանին ուն է զրկելու, տարբեր տեսակի ռեպրեսիաների ենթարկելու վերաբերյալ սպառնալիքները ամբողջ քարոզարշավի ընթացքում շարունակական են եղել եւ բնականաբար այս գործողությունները, այդ սպառնալիքները ցանկացած գնով կյանքի կոչվելուն են միտված։ Համեցեք։ Շորների զորահանդեսի վերաբերյալ կուսակցության հայտարարությունից հետո շարունակելու եք հետամուտ լինել այդ հարցերով իրավապահ մարմիններին եւ այլն։ Դրա հետ կապված հայտարարություն արել են այլ քաղաքական ուժեր։ Մենք նախօրեին հայտարարություն ենք արել ՍԴ-ի որոշումից հետո Ուժեղ Հայաստան, Հայաստան կուսակցությունների դաշինքի, Բևեռի, ինչպես նաև Հայ ազգային կոնգրեսի հետ համատեղ հայտարարություն արդեն իսկ արել ենք հետընտրական գործընթացներում համագործակցության պլատֆորմ ձևավորելու հետ կապված։ Ի դեպ, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր բոլոր այն գործընկերներին, տարբեր քաղաքական ուժերի, ովքեր վաղ առավոտից զանգահարում են, իրենց աջակցության խոսքերն են հղում։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչներին, ինչպես նաև մեր հայրենակիցներին, նաև միջազգային կառույցների ներկայացուցիչներին, ովքեր մտահոգված են ստեղծված իրավիճակով։ Իսկ ինչ վերաբերում է մնացածին, իրականում կոնկրետ մենք ունենք այս պահին խնդիր, որի լուծման ուղղությամբ շարժվում ենք։ Մնացած անելիքների մասին հաջորդիվ կհայտարարենք։ Կներեք, ես ուշ միացա, ենթադրում եմ անդրադարձած կլինեք, բայց կխնդրեմ արձագանքեք այս պրոցեսի գնահատականը ինչպիսին է, դուք արդյոք կապում եք այն հայտարարությունների հետ, որ նախընտրական ամբողջ փուլում եւ նաև հետընտրական փուլում հնչեցնում էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բնականաբար արդեն իսկ ասել եմ, որ կոնկրետ տնտեսական ու քաղաքական այս ռեպրեսիաները, որոնք այս պահին եւ այսօր կյանքի են կոչվում Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, սրանք ընդամենը նախընտրական քարոզարշավի ընթացքում Նիկոլ Փաշինյանի իրականացրած անոնսի կենսագործումն է, որովհետեւ տարբեր այսպես նախադեպեր ունեցել ենք եւ ականատես ենք եղել, որ Նիկոլ Փաշինյանը այսպես քաղաքական հաշվեհարդարների վերաբերյալ անոնսներ է անում, այնուհետեւ այս կամ այն պատկան մարմինը եւ կառույցը կենսագործում է Նիկոլ Փաշինյանի ցանկություն հանձնարարականները։ Տիկին Տոնոյան, տարբեր ընկերություններում դուք եք հայտնել, որ խուզարկություններ են, այս պահին կան տեղեկություններ, ինչ որ տեղերում ավարտվել են խուզարկությունները, ինչ են արել, ինչ են Անընդհատ տեղեկատվությունը այսպես թարմացվում է, մի քանի տնօրենների բնակարաններում գիտեմ, որ խուզարկությունները ավարտվել են, բայց հիմնականում, օրինակ, Multi Wellness մարզաառողջարանային համալիրի տնօրենի բնակարանում ավարտվել է խուզարկությունը, տնօրենը այս պահին Multi Wellness-ում է արդեն գտնվում, որ իր բնակարանի խուզարկությունից հետո արդեն մասնակցում է իր այսպես այն հիմնարկի խուզարկությանը։ Մի խոսքով, այսպես տեղեկատվությունը անդադ թարմացվում է, գիտեմ, որ Արարատ Ցեմենտում գործընթաց է իրականացվում այս պահին, Մուլտիտաբակ ընկերությունում է իրականացվում գործընթաց, երբ որ նոր մանրամասների տիրապետեմ, անպայմանորեն ձեզ կտեղեկացնեմ։ Այո, այս պահին հազարավոր Մուլտիգրուպ կոնցերնի ձեր գործընկերներին տեղեկացրեցի, հազարավոր աշխատակիցներ Մուլտիգրուպ կոնցերնի այս պահին փաստորեն զրկված են աշխատանքի հնարավորությունից, պարալիզացված է լայն առումով Մուլտիգրուպ կոնցերնի աշխատանքը եւ հազարավոր աշխատակիցներ այս պահին անորոշության մեջ են, քանզի անգամ իրենց աշխատավայր մուտք գործելու հնարավորություն չեն ունեցել։ Տիկին Տոնոյան, իսկ հայտնել են պարոն Ծառուկյանին ինչ քրեական գործ է, ինչ հոդվածներ, Մենք կապ չունենք, որովհետեւ 7:16, երբ մուտք են գործել քննչական կոմիտեի ներկայացուցիչները ԱԱԾ-ի ուղեկցությամբ, այդ պահից սկսած մենք կապի հնարավորություն չենք ունեցել թե պարոն Ծառուկյանի, թե նրա կնոջ հետ եւ հնարավորություն չունենք ճշտելու, փաստաբանների հետ եւս կապի հնարավորությունից զրկված ենք, որովհետեւ նրանք խուզարկությանն են մասնակցում, մենք չգիտենք ինչ քրեական գործ կամ գործեր են կարվել։ Նրա բերման ենթարկելու կապված ինչ-որ տեղեկություններ կան։ Մենք պաշտոնական որևէ տեղեկատվության չենք տիրապետում, որովհետեւ անգամ այս պահին չգիտենք, թե ինչ քրեական գործեր են հարուցված պարոն Ծառուկյանի հետ կապված։ Եվ տիկին Տոնոյանը, Սահմանադրական դատարանի որոշումից հետո Բարգավաճ Հայաստանի գործողությունը ո՞րն է լինելու, բացի այն հայտարարությունը, որ եղավ, իրավական որևէ ճանապարհ կա, Տեսեք, շաբաթ օրն է որոշումը եղել, որ բնականաբար մեր համար կանխատեսելի էր։ Ես առիթ ունեցել եմ ասելու, որ եթե կար մի նվազագույն հույսի նշույլ, որ արդարադատությունը հնարավորություն կար ապացուցելու, որ վերջնականապես չի մահացել Հայաստանի Հանրապետությունում, ցավոք սրտի հերթական անգամ ապացուցվեց, որ այսպես տապանաքար դրվեց Հայաստանում արդարադատության եւ արդարության համակարգի վրա։ Մենք դեռևս առիթ չենք ունեցել քաղաքական թիմով քննարկելու հետագա անելիքները, ունենք հստակ համագործակցության դաշտ գործընկեր քաղաքական կուսակցությունների հետ։ Երբ որ միասնական օրակարգ կլինի, մենք հավելյալ հայտարարությամբ հանդես կգանք։ Շնորհակալություն ինձ։